Kristallayn, Hamovjur, Patmakan Akhpyurits. Սա ինչ վերաբերում է դատավճրի մասով, բնականաբար մեր համար յուրաքանչյուր արդյունք, որը որ կհանգեցնի պարոն Չարչյանի քրեակատարողական հիմնարկում չգտնվելու, եւս մեկ անգամ չհայտնվելու, սա մեր համար բնականաբար լավ է, բայց
data վճռի մասով ընդհանուր առմամբ ունենք եւս անհամաձայնություն հաշվի առնելով այն հանգամանքը, որ ի սկզբանե ասել ենք, ասում ենք ու ասելու ենք, որ պարոն Չարչյանը անմեղ է եւ բնականաբար տվյալ պարագայում պետք է կայացվեր արդարացման դատականակ։ Թե ինչու չի կայացվել, սա արդեն այդ հարցի պատասխանը ես չեմ կարող տալ։ Բնականաբար դատական ակտը բողոքարկելու ենք, վիճարկելու ենք այն բանից հետո, երբ որ դատական ակտը ամբողջ ծավալով ստանանք, եւ փորձելու ենք արդեն արդարադատությունը արդարացման տեսանկյունից վերականգնել արդեն վերականգնության կարգը։ Այստեղ ստորագրությունը չհեռանալու մասին շուտով կեսքես չեր հասկացվում։ Ստորագրություն չհեռանալու մասին դա խափանման միջոցն է, որը պարոն Չարչյանի նկատմամբ ընտրված է։ Մինչև դատը վճռի օրինական ուժի մեջ մտնել է, դատարանը որոշեց, որ այդ խափանման միջոցը պետք է պահպանել։ Դրանում որևէ տարակուսելի բան չկա, պրակտիկայում երբևէ հենց նման իրավիճակներ լինում են, իրավական առումով որևէ խնդիր որպես այդպիսի չկա։ Պարոն Ալեքսանյան, այսինքն դուք այնուամենայնիվ ներպետական ակտիվները սպառելու եք, ճիշտ հասկացա՞։ Ներպետական ակտիվները բնականաբար սպառելու ենք, մենք ամենասկզբից ասել ենք, այս քրեակնգործի սկզբանը չի ունեցել օրինական հենք։ Ի սկզբանե քրեակնգործի հարուստման որոշումը եղել է խնդրահարույց, եղել է ոչ իրավաչափ։ Էլ չեմ ասում, որ ընդհանուր առմամբ գործում արկա փաստական տվյալները հանգում էին նրան, որ այստեղ հանցակազմի մասին խոսելը պարզապես ավելորդ էր։ Ինչու, որտեղ հիշում ենք պարոն Չարչյանի խոսքի վերջաբանը, ով ինչ ընտրություն կանի, տանի, չի անի, կգնա ընտրության, չի գնա, որովե բացասական հետևանք չի լինելու։ Իսկ այստեղ պետք չի կոնտեքստի կտրել կոնկրետ մի արտահայտություն եւ այդ արտահայտության հիմա վրա կառուցել մեղադրանք։ Պետք է նայել ամբողջ արտահայտության բովանդակությունը, գաղափարը եւ ամբողջ ծավալը եւ դրանից հետո նոր կատարել հետևություն, այս կամ այն առարկա գոյություն ունի թե ոչ։ Տվել պարագայում կոնտեքստից կտրված է եղել մի հատված արտահայտության, սա եղել է մեղադրանքի որպես այդպիսի առարկան եւ նաեւ ինչի հետ համաձայնվեց դատարանը։ Մեր անհամաձայնությունը կա ու լինելու է, որտեղ այս դատական ակտը, որը որ ճանաչվեց մեղա, որ պարոն Չարչյանը պարզապես արդար չի կարող լինել։ Միանշանակ, միանշանակ։ Այսինքն